Դարքսա կապեշ, իսկ հետևում բարսիկներ տղաներ այսօր կկրեմ է Լայն լալայն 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 Այս մուզիկալ է պահացել Ինչ հապատել Մարտին Մարտ է պատացել Լատնեմ, պրինցիպի ժողովուրդը ոնց որ ասում է մենք մետ վարսում Այչ ենք սկորի բուժենք հիվանդին Կրավատի վրա գրա զագ ռուժայու Իսկ եթե անկես ժողովուրդը ուսով եմ որ բան կանենք այսօր կկրենք խաղը Իսկ ձեզ մենք կկրենք խաղը թե չէ գրի կոմենտներում ուսով եմ ժողովուրդը որ դու մեր կոմից ես ու մենք կհաղթենք խաղը Տղաներ գնացինք ցենտր լուտ լինելու Ապե բայց քարտեզը շատ սիրուն է ինչ ասում մի հատ քարտեզին Բուշ քարտեզա ժողովուրդը ցետը մենք Ախպեր Բրանյան առա Ֆելեսնի Մարտին ընկի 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 Արանգի Հա դավայ դավայ Արանգի դավայ դավայ շուտ արա ընկի ընկի ցակի դես Մարտինի ինձի բանա Չո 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 What what Ապե ես ինչ արիմ Ապե ես ինչ արիմ Հացացիս շպրոցը թակոյն նրավեց Արա կոնգրետի Որես ինչ արեց ինգ ես Չոգի ես ես ծիպը Հետից թրով ունես բաներ արեցի որ Ապրես դու Ինձ գովաց ժողոցը Մարտին չիս դը Արմինները գալց են ծենտր արիթան Չէ Ну, как бы, կյանք նեի մեյու բրո, կարմիրը կսեցի գայսը։ Ապե կարմիրների վրա էդ, հա? Չէ։ Լալայ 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 վրա չէ։ Արա դու էլ բանել տեղը բանավը, քի ալմազ ավ գես։ Դդում բլա։ Գիշերին հավաքել եմ վերել եմ այստեղ, ինչ կսած։ Դդում բլա տխ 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 տխ։ Ապե կարմիրը մեր բազենն է։ Հա, կարմիր։ Ապե կարմիրը մեր բազենն է, արա գնացեք շուտ արեք խփեք։ Ապե մեր բազենն է։ Ոյ, արա շանդոլիզ։ Կատակեյանում։ Ռեմենալիս եմ անում։ Դու այսօր վանից այդ հումոր չես անում։ Ես կդրում եմ քո հումորը։ Նո, ես բավար հումոր չես անում։ Նո, լավ։ Դրում եք քո հումորի։ Սուս։ Սուս։ Մի։ Մի։ Մեջը Մարտին ջան, մի նադա ձեզ։ Մի նադա тебе это։ Մարտին Բրանյանը։ Ժողովուրդս պրինցիպիս պետքա։ Մհերը կապ։ Ո՞վ է կապստեղ։ Բրանյանը։ Մհերը։ Մհերն է կապստեղ։ Այդտեղ ապեջ բան արա, գիտես ինչ անես, այդ ես հեսա լուկ եմ արդեն։ Հեսա գալու եմ։ Դա քիշկեն, նայք, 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 նայք։ Օփո, նայք, տեսա։ Լենյան գնացեք, նայք։ Նայք, պրոֆեսիոնալ մայստերի կլասը։ Նայք։ Օրի աշխատի։ Շատ ուժեղ է Մարտին ջան, very very bombastic։ Ժողովուրդս ես ասեմ, ապերիցի երկու հատիկ բան։ Երկու հատիկ բանը ինձ պետք, տղաներ։ Մարդ եղ եք լսեք ինձ իզումրուդ Բերի տապշկեք տեսիս մեծը Երկու հատ իզումրուդ Այդ տապշկեք լավ է Ինչ ես անում Արիստե մի քիչ ես անում սպասի Օպա դավի խփի իզումրուդ կամ օտդ Ղևի Չէ Ահա Ղևի Իթվում կարմիրի վրա Ղևի Ապա կանաչները դեղիներին ոչնչացրեցին Օվ ոչ Տակ վերևս մարդ Վերևս Բաժան գլխից վերևը մոլորակներ են ֆրում այսիս։ Եթե մոլորակի մեջ ես ասում մարդ ու դե։ Ռեմենը ստողուն կպել եմ։ Դաքս խոպա ժողովուրդս մենք ստեղ է sense գուշ կանցնե։ Ահա դու գիժ ես, ես չեմ ասում։ Դու աննորմալ ես։ Արա թո գնա բազա ուխտերը։ Դաքս, յո գնում ենք ժողովուրդս եւ մեզ արդեն կեր։ Դաք եկա մեր վրա։ Ռոնիա, ով եկավ մեր վրա։ Արա կարմիր կրավատը ջարդում է ինը բան է։ Դաքս կարմիր կրավատը ջարդում է ինը բան է։ Ապե կարմիրերի բազը Չո, ֆուլ ալմազնիկ եմ ես։ Տղեկին չենք ասի, որ չասեմ քեզ, որ դու այդքան իզումրուդ։ Դակ 17 հատ ոսկ եմ նկատում։ Ապա կարմիրների բազա, կարմիրների բազին կայնացի մի շեղ։ Դա ժողովուրդս, արի կարմիրների բազա, բում, բում։ Մարտին կսածի ցրեց Ռեմենի ձեռից իզումրուդներ բաները ոսկիները։ Դեքս։ Ապա ես էտի պիլի ձեռից ցրեց։ Ահա, պիլի ձեռից ցրեց։ Բայց ինչ ասացի։ Ասի Ռեմեն։ Հաստատ։ Չէ ժողովուրդս, ես տղեկին էլ չեմ ճանաչում։ Զոպի սարածունը։ Չէ, զոպի սարածունը։ Խոսակցես։ Մնացի իշկեն ենք, սակ։ Ինչ ենք։ Ասա։ Դու գնա մետեղում։ Ամեն ինչ գնա դու կորե գալիս։ Յաոտ էտը ոչ սիչաս կայնացեմ ժողովուրդս այստեղ եւ չգիտեմ։ Սակ հլը դայի։ Իս դզում ապեջ, ատեսա, տեսա, ես էտը դեմ ասում։ Նայ, քճարտեմ գրեմը։ Դավայ։ Դեմը նեգա չարտեմ քեզ։ Հոպա։ Ապե բանա պետ, բան կա։ Գույնն է, դավայ, օրիգինա, հոպա։ Նայ, դավայ, ապե կմպա։ Դաքս։ Ապե Մարտին բան կա։ Ապե կանաչի գալիս է մեր բազա։ Ապե կարողա դա կարմիր, ըստե մեկը տիշնեք, ես բաներ ունեմ, քջարդեմ։ Դավայ, իջի դե կռիվարը, ես ջարդեմ, ունեմ սա։ Դավայ։ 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 Ինչպես ասում ես։ Դաքս։ Միջավ քաշնա, սարը, դավայ, աչու սպաներ։ Դավայ։ Բում։
Գոլ, գոլ, ես արեցի դա ժողովուրդս, այո, ես երջանիկ եմ, ես Սարի սկաշնասարը, զին հակած. Արա ինչ ես խոսում, այ քաշձի. Դաքս, խոպա ժողովուրդս, դե ես իմացել եմ, ես չեմ ծնվում. Արա չէ, կաս, կաս, ապեջ, կաս, ցավ օքեյ. Դաք ժողովուրդս, ըստեղ ուրեմն միջամտությունը տեղի ունենում Լուկի կողմից, այո, մենք իմը պետք է ալմազ ունենք. Ալմազ, ալմազ ինչքան ունենք? Դաքս, արա բարա բերե. Ապերեք եկեք երկելով, ստաբով ըստեղ էլի նոցի մարդ եղենք, նոցի դա։ Ինչ է հասկանով ուներ։ Ապել մենք մի կանաչտինը բոբայ։ Ունգա ժողովուրդս, պոդքասթում ես, նու։ Ելի գնա ասա։ Մեկը երկում պարում է, մեկը կենթանոպես լուկով կանաս մեր բազանը։ Բանանում է դա պահը։ Այդ տղա, ես որ մեր բազան չլնեի կարող այդ կանաչտեր կարավատ կանդեն դիմացան վեր։ Ոնց ջարդել են ու ծնվում են։ Դե չեն ջարդել պրոստը, ես տիպը պետի ջարդել։ Չեն ջարդել, ես տիպը։ Ոն ինքը չլներ բազենք ջարդել։ Ահ, հասկացա, հասկացա, նո ժողովուրդս։ Ինչ ես ստեղ։ Գնա։ Ապե, սա կանաչտերի տեսեք ինչ եմ անում։ Ապե, ինչ ես անում, որ։ Դակ, ձեզ ասի կդնեմ, ստեղ 15-ած ոսկի ժողովուրդ։ Ինչ ես ուզում, արա, կորի գնա։ Գնա։ Կոր գնա։ Դակ, ժողովուրդը, սյո, մեզի առնում ենք ոսկի ներբրատանչկի մներյակու են նրավիցը, բրո։ Էսի կարնենք ստեմ, արդեն ինքը շփրտենք այս թուրը, կասենք վեկ կար, եթե ուզում ես։ Պիլին կայնացա մեր բազանը նայում, իսկ ես ժողովուրդս, քեզ գիտես ինչ կասեմ, կասեմ, որ դու դենս քո լայքն ու բաժան օգտագրվես ու հիշես, որ մենք խաղում ենք Crystal League։ Ապե կանաչներ սա վրեսեն։ Ոտ եք դու դու դրամար սիտի։ Մհերը բազային Ամ ապիեր ջան ապիեր մհերեսա կարող ապե կանաչները վրեսեն ապե կարելիա գիտեք ինչ անել եթե դեպի կարմիր բայց կողքով ժողովուրդս կողքով ապե կանաչը վրեսա արա ինչ անեմ քո վրա ես էլ հոգով վրա չեմ ուրախ եմ բուն շոնդոլիզը կանաչները ապե արա ռեյմա ջան կանաչները քո վրա են ապե ես ինչ իմանամ դու որտեղ ես արա այդտեղ քարտ ես չկա էլ կանաչների բազա բա մենակդ կանաչների բազա what are you doing man ատե օրը սիշկին օրը սիշկին Ուսիշկեն է, ուսիշկեն է։ Բերդիմ։ Ապի կարմիրների բազա կարակ մի ցենտրից մի բան անեք։ Ես էլ կողքից մտել եմ։ Մտակու են նրավիցը։ Կարմիրների կրավատ կանդած են։ Արա, հա, բայց կարմիրները հոկան ես կողքի։ Դաքս, մեկը ստեյց սենց է անում։ Խոպա, խոպա, եւ հայ, պակա պեպա։ Ապի ով է կարում այդ կանաչ ժարթեն։ Հերը։ Դակ ժողովուրդս մնաց կարմիրը, դակ որը կանչն է։ Ես այդտե ոտը ի՞նչ նայում։ Ապես ցախով գնացել է։ Ցախով էի ճում։ Իմանում ես։ Դակ ստեցելան քերև։ Խոպա։ Ցախով գնա ես պրյամու կեշտը։ Ու այդ ուր եք եկա, կարակ ինձ է խաղացնեք, այդ ուր եք եթե։ Հաու։ Հաու։ Կանաչներ, կանաչ։ Պրինել բրատ։ Դավայ ապե կա։ Ինչ եմ սپانը, եշտամ։ Մարտինը հեսա ժողովուրդս դու տեսակ որ բաս թողեց միակ կարմիրին Մարտինին ես ծա Մարտինը բաս թողեց կանաչ հետո դեպի դեղի կեք կարմիրը դեղի Ուրեմն ժողովուրդս կանեչնա Ես ձեզ աչառ եմ անում մեր բազից Նո իհարկե չգիտեմ քի դեղինը որոշեց որ պետք է իմ հետ չխաղա բայց մենք իրան ոնց որ ասում եմ ոչնչացրեցինք ժողովուրդը Դես այն ոնց է տանաթեում սակ Ապեր ուրեմն ես ուշադիր լսում եք նո ալյո ու Ես տղաներ ունեմ ամենաուժեղ կիրկան, ես տղաներ ունեմ ամենաուժեղ տապորը եւ ես տղաներ ունեմ Բրոս կրավատել չկա։ Մերե։ Չէ։ Չէ, մեր դեր դեռ։ Ես մը կրավատ չունի սակ, մենակ մենք ունենք։ Բայց բազային աչո վարի դասեմ լավուշկա է դա։ Բան ինչ ես խոսում, արա գնացա կանաչների մոտ կրավատ մակ որա։ Կրավատ չունի։ Ունեն։ Ունեն։ Մարտին ջան դու։ Չարտի ռենա։ Լավ չես տենում դու։ Ապա չէ։ Մեզի աչքի բժիշկա պետք Մարտինի համար։ Գրեք։ Դաքս։ Սակ ջան դու նիվիդիմնի չես խնդա ունենա։ Ապա նիվիդիմնի եմ, դա կոմոտ նիվիդիմնի չեմ։ Ապրոնիա ներևում ասա։ Արա ասում եմ կոմոտ այ ներևում, այ կոմբրդիլոս արա։ Ջուտուս նու։ Ես էսա ձեզ օգնում եմ։ Արա մենք ժողովուրդս, նու իմ շնորհիվ, իմ շնորհիվ մենք կրինք այսօրվա ժողովուրդս, ոնց որ ասում ա, խա, ղե։ Ես։ Շուտվանի, շուտվանի չենք կարե։ Նու էս իհարկե մեր առաջին խաղն է։ Քաչի բռնեք նայեք top mega ով է ծեր միջի։ Ես։ Նու, ա։ Մենք էլ նա։ Բայց սաղս։ Սաղս։ Ոնց գրի կոմենտը ով առաջին խաղի առաջի տեղը, բայց մենք կանցնենք իհարկե մեր երկրորդ խաղին։ Երկրորդ խաղ ժողովուրդս, խեմ ես այս ժպում հուսով եմ որ ամեն ինչ լավ կլինի։ Վոկալի դասի եկել ես։ Վոկալի դասի, ես չէ։ Նո, Մարտին ջան, գերեմենը բանանում։ Պարում եմ, մենք երկի դավ եկնած։ Նո։
Գնաս։ Աղա ճում եմ, չէ։ Ձեռը մտի բարի է, չի կոնկրետնի։ Նյութ դա ժողովուրդը, ստակ տղա ջան կարող ես դեից մտնել, այդ հակնու։ Ճան դու գայլի։ Ճան գայլի վեճ է, դու է։ Նո հա, բայց դու փորը թա կավելի արագ կլնի, նո չի ստե յատակ չի դառնում։ Այդ կապչուն, ադ լավը։ Սախ գիտեն ժողովուրդը, սախ գիտեն, բայց հենց ասում ես խաղա, թե բա չգիտեմ։ Հո, հո, մենք չենք խաղում։ Անե կլավստը ոսկի գցեցի։ Ապե, ասեք թիմ, ասեք, այդա մենք ես բայց։ Չէ, չենք կարում։ Թամա ոեն կա։ Արա, թամա ոեն կա աշխատում։ Ապե, դանաշտերի։ Ցակ, սպասի։ Տեղին, գնա ճարտե, ով չի ճա 100%։ Տեղիններին։ Ու մեկ է ժողովուրդը մտի գեյմը մեկ կրված ճարտի։ Ես կարա, հա, որ ուզեի։ Որ գոյլա մի օր տրոլինգ անել։ Գրիկ կոմենտեմ։ Այլ մենք քնայք թողնա։ Անա թեկավ դեպոսա տղեկ։ Ապե, կանա չեկավ քանդումա։ Դա գաստա Չի դուք մեր բազա գոր։ Ապե որովհետև իդիոտները դուք էլի դուք եք Rayman եւ Bill Games։ Կայնել եք բազեմ եւ կրավաթը չեք շարքե ոչ մի կացում։ Ո՞վ է բազեմ։ Բիլի դու։ Ինչի՞ համար կրավաթի շանտեղ չէ։ Ապե, ապե, ապե։ Կրավաթ փակել։ Ինքդ բլոկ ես դնում, ասում չեմ կարող փակել։ Ժողովրդս դու կարո՞ւմ եք բլոկ դնեք Minecraft-ում։ Ես միշտ նայվի կարո՞ւմ զերը տաշ կլիկ ես ամ, դի կոչվա բլոկ դնել։ Որտե՞ղ միստր Rayman դա փակում։ Ես ասի ինքը կփակի։ Դե ուրեմն դու օթում մնացիշ Bill Games-ից ենք ժողովրդս մորցենք առանց կրավատ տնենք ինչ ենք անում։ Դու կրակածիլներ եք, նո։ Այո։ Յան ներս տեսնենք։ Ավե կապույտները ասա որ ես։ Դե կարմիտեր եք ան։ Կապույտերն եք ան մեր բազա։ Ռեհան միաներ։ Կկելես գնաց անգո։ Կսատը կի տանկ դասը խաղես առաջարկում եմ ժողովրդս մեղ կապելին։ Հո օթում չենք թողելու իրան։ Չէ պիլի ջան, քո խաթերսը։ Շան դորսը յաց ساعتի չա պրոստը թե չա օպտեր գեսես քարտեզը սիրում եմ ես ես քարտեզը սիրում ով այս քարտեզը սիրում հեն բելի ջան արի կրավածը սարքի խես գնաց է թե կայնը հեն ահա ես գցում եմ դավայ ապա կարմինները մեր վրա են գալու կարմինները վեր վրա են գալու ագալու գալի ան գաբարա արմենիա նվեշ մոստը էգե օհետան դու դու ինքոմ գնա կրավածը սարքի մոստը ասում հեր ուսվեքցի ապա մենք բաղուշը խայսկզբիս մերնի ես թողան մերնի Ապեր երիքա նու լուտելնեք դու կայնել արա մի ժամ լուտ ենել արա հա բայց ի՞նչ եք լուտելում իմանա գախնիկ ասեք երեքդ ոսկի անեք ախպեր էլի եկալե գնացեք խաղացեք սախ կյանքները կայնել լուտելնե ժողովուրդ սեթան անգնեն գեդին վարի եթեն նու դիա կայ մարդի ջան ի՞նչ ես ինձ արա ի՞նչ ես անում արա քեզ չի ասար ես բրանյա եմ ապե կանաչները մեր վրա են գալիս ողքան տոշնե ցանկան հասան արա բայց մեկ էլ տեսա մի բան ստացվեց որտե Անգա, դեմներս են։ Հեսա։ Մեկ է։ Հեսա։ Դեմներս։ Հա, հինա նշել եմ։ Ես սпасիլ եմ գալի։ Ո՞վ է գալի։ Ահ, չի։ Դավայ հետա։ Դավայ եբյաթա։ Հարսախ գալիս են մեր վրա։ Էս ինչի՞ չանում։ Իե։ Ինչի՞ չանում։ Ինչի՞ չանում։ Հա, ժողովրդս ուժեղ տպերի դեմ եք ընկել։ Ապա էսա։ Եվ դժվարա լինելու։ Բայց ատո հետաքրքիր։ Նո ո՞վ է գուտ։ Տաքս, ապես դուշեր եք։ Կարավաթը։ Էկ բրթե մարտի հետը մտա։ Всё, խփեցի։ Կպենենք։ Ահա։ Ամեն ինչ ո՞վ է տանում դու բանը։ Գայնասեր կարավաթն է ջարդում։ Օբելն է մի միլիարդ կլիկ վարկյանում ժողովուրդս։ Տաքս։ Ինչ օմորից դու։ Ինչ նորա։ Մենակ կանանջ։ Արա եկան նայ մեր բա, ապա մենք նայ ինչ շինին էլի մեր բազան պրոժեկտը։ Սիրուն բազա էր, բայց նա ինչ սա։ Ապա ես ինչ կենի։ Խփում ա։ Գլի կերը բանջատի։ Հո, հեսա կանջատի Մարտին ջան, ոնց ասես։ Տաքս։ Ո՞վ ասելով մա։ Всё, դավայ խփեք։ Համենակ կանք չկա վրան։ Նո, ես իհարկե իհարկե ինձի հավաքում եմ ոնց ասեմ ժիլեզնի բրոնիայի համար, ու ոտնից արեմն ունի տակ շտո ժողովրդը սարքերը։ Տաքս, դա ապելի չավ, իչավ, իչավ, ես առան նոր մերը։ Իչավ գնաց, նո, խփել գնաց։ Ուր, դավայ, խփել են, խփել են։ Всё, молодцы, ребята, ժողովը ապելի ջան մի հատիկ ոսկի։ Ժողովը ավես, մի հոգին 4-ից բան էր անում։ Մի հոգին 4-ից։ Տեքտան, էսի չեք շինի։ Ապի բեք չենք շինի, դա շինվել է տեն ժողի, չիստը։ Տաքս, օքեյ, ինչ կարան կա, ապելի քենք եթե պրոստը կանա վերը ռաշանենք։ Նո, ինքն է գալու, չէ՞ տղեկ, նույն իմաստ որնա։ Ապե շերտի բան, շերտի բան ամ էս պետք քանդելու։ Ես ունեմ, ունեմ սաղ գործիքներ, եկեք։ Սաղ ունեմ։ Անում հարցնեմ, ինչի՞ եք դուք սաղ չել ես իմպրոնիա եւ ես։ Ո՞տեւ դուք ընդդեմ։ Դուք ես ֆայմը։ Դուք ես ֆայմը։ Եկավ։ Արա չոտքիա գնացեք դեպի նրանց, տղաներ։ Which hot worries, ya? Ducks. Խոպա լուտ։ Դավայ սա եթե բլոկ դնենք, որ հանկարծ արի չէ։ Ամեն այս մի օքի չմնար մեր բան։ Չէ, արա ապե իմաստը, այդ մի օքին ի՞նչ անում։ Տաքս։ Ո յորը, օրը մենակ դիզը խփում արա։ Ջարդեմ եմ։ Ջարդեմ եմ։ Դավայ։ Ջարդում եմ։ Գցի։ Օգտի։ Չէ։ Չէ, բա
բացա, դավայ։ Դավայ։ Ահ, շանդը։ Դե քան դեմ կանդեմ։ Ապա չեմ։ Կանդեմ, կանդեմ, կանդեմ։ Հա, միտակ այն լրավիցը։ Ապա բայց իրանցից մեկը գնացլա մեր բազան, այսօր մեր եկա։ Մեր բազան մարդիկա, մեր բազան մարդիկա։ Ա մարդկա։ Դավայ։ Չէ մարդիկա, սա մեր բազան մարդիկա։ Շո, ֆուժո, ապա մի օքի կանա չեմ նա, մի օքի կա, ժողովս, նո, դարք սակի թիմ ասենք ուժեղներից ավել ավելի ուժեղ չկա։ Ու, այտենց ավել ճիշտ ասել։ Դաքս, օ։ Ուժեղները ուժեղ են, թույլերը թույլեր, ուժեղի կողմ միշտ թույլն է։ Այո, ժամանակ, չհասկացա ինչ ասես, մարդին, բայց այնքան վստահ էր, որ օքեյ։ Դաքս, principi, մենք հավաքեցինք մեզ այն ինչը, որ պետք է, այսինքն մեզ պետք է ռեսուրսներ ու այդ ռեսուրսները մենք ունենք։ Կապուտայկավ ձեր վրա։ Կապուտայկավ մեր վրա։ Կանաչի վրա է։ Մաստը ո՞րն է, որ գալիս է։ Դա կանաչ, ո՞տ է դուցի ձի։ Դապե կանաչ է, սին։ Մոնստրը է կա։ Դապե սին ոս կանաչ։ Կապուտն է լա կլիկ է։ Չոտքի է, սաղ է կլիկ է։ Կոսկինով մեկ անգել այն դեպի։ Դաքս։ Բարա բերե բերե։ Բարաբեր։ Ոխ հրաշան բոլորը։ Բարաբեր։ Դաք։ Նա ֆամոսի։ Լեբի պիկցի։ Բախ։ Չէ։ Պետքան ես ասեմ, կանա։ Ապե կանա չէ, կանա չի, այն ուժեղ կանա չտա մնացել։ Կապույտը։ Ապե սակը գալիս է մեր վրա։ Ոնց սակը գալիս է մեր վրա։ Հա դարք սակապերը։ Օրի դրեմեն ջան, չես գնա այս մարդու խփել։ Ապե ջան, չունեմ 400 իզում ռուդը ստարավ այդ արմնվերը, արմենյանվերը։ Ապե չի թռնում, խենքի սկփում ես թռնում եմ աշխարհին քիչի թող։ Այստեղ է, նա այստեղուն գիտեմ, ոսոր կլիկերը։ Լուժեք խոսում, մի քիչ կլիկերը։ Բարի տվեց։ Դուք լուրջ եք խոսում։ Ապսակ ջան, կլիկերը։ Նո կարևոր ոսկին չհասավ իրանց։ Նյուդի։ Ա դ կլիկերով է 100%։ Դավայ։ Արան սաղ էստեղ կլիկերով դու խփի կարածի կռիվանես։ Նո արքա արքա։ Այն մարդը ոնի VPN-ը սորվիկ դու։ Ապա նայ, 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 նայ։ Յա չէ, չէ, իմ մտքերով ես ավելի ուժեղ տիպեի ժողովուրդ, ասես ջոգիս կողքից թռա խփեցի, այս խաղն է պետք կրեն, այս խաղն է պետք կրեն։ Շատ ուժեղ են խաղում, ախպեր։ Ինչ են ուժեղ։ Այստեղ դա նոր ֆոտոժ եմ կլիկերով խաղում։ Ահա, նո կլիկերով ժողովուրդս իհարկե։ Նայքիշկեն։ Ապեր կարավաթի վրա։ Արա իրեք, ո՞ն են դրա ախպեր վերևը։ Շուտ արեք կարա սախստեն։ Շանդոլիզը։ Դաքսո ընդավ մեկը։ Ընդավ մեկը։ Սա կապույտերը դեն։ Հա, հա, հա։ Ստեն։ Ստա, ապե մի սպանեք, չի սպանեք, չի սպանեք, չի սպանեք կապուտ։ Հա, ունի, դավայ սպանեք, չունի։ Չունի։ Ասես, ասես խարը խախ ես չի տեսը դեռ։ Ապա խի խփի, չի խփիմ սա։ Ապա չէ, ես սխալ եի հասկացել։ Դավայ, չի խփի։ Այ կլիկեր։ Այդ է։ Կանաչի բարի տվի, սաղի բարի տվի։ Կլիկերը միշտ էլ կա, բայց ես ձեռներն են եղնելու։ Կդոն PvP-ն էլ։ Էլիկ մարմնի մարզությունն է, որ դու հանդատ կլիկ կենես։ Մաբնե հարգնան, սովին արձան, ոչ թե կլիկերը միացեք կանաչի։ Ապա մենակ Պինիսոս ջան կտաս ինձ սանցից։ Ապա նորդն մեռավա։ Արա ես էլ ախպեր մի ժամա չեմ կարում լուտնում։ Օրոսրանք ժողովուրդս էս ինչքան սատ են սիրում էս ռեսուրսը, ու գիտես խնդալով որնա։ Օրինակ չեմ վեկալում ժողովուրդս մի ստակ բան, շերս ու այդան։ Իրանք 5 ստակ են վեկալում, 3 հատ բլոկ դնում վարի այդ։ Ես որ չխոսամ, հա։ Հե՞։ Բրոնյա էսն է։ Ինչ խոսաս։ Բրոնյա։ Արա հա քո մասին չի խոսքը, Games Bilaini մասին է։ Bilaini, Games Bilain։ Ադա, դա Սակուրես։ Համենեսականած։ Ա, պրոս։ Սակուրես։ Ուրեմն Բրոնյա ամբերն ուժեղ կանաչ ռիգուչես տայ։ Սա կարի լստի։ Ռիգուչես տարել ուժեղ։ Ավել ճիշտ։ Ան, սկանի զելյա մանման։ Բայց կան։ Կողիդես ես կողմ։ Անաչը բրիկա է, ռեգուչես սպասեք։ Սպասեք, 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 ես հասկացա։ Ես հասկացա։ Ես է շուխուրոր։ Լսում նա։ Так, ժողովուրդ ես հասկացա ինչ կանեմ։ Ես կխմեմ ես։ Ես կխմեմ ես։ Ոսկի։ Մի հատիկ ոսկի, մի հատիկ ոսկի։ Նայեք, ես ինչ եմ անում, նայեք, ես ինչ եմ անում։ Թողեք սուսեք։ Всё, այո, ժողովուրդ։ Ապա որտե՞ղ է կապը։ Ապա ուրա, ուրա է կանաչը։ Կապ ուրա։ Ապա նիվիդի մեծ խմի աշկիս։ Ստեպատիլներ։ Հենա ցենտրումա, ցենտրումա։ Ռիգուչես տող ցենտրնա։ Всё, օքեյ, դավայ գաստվեք։ Գաստվեք ժողովուրդ ջոկով էս էս ինչ մանելու։ Յաց ատի չա։ Գնա դիրա բազա։ Դավայ զգուշեք։ Գնացել է իրա։ Դե գնացեք, գնացեք դուք։ Մենք նապաստա։ Մենք նապաստա։ Կարմիրների ես լիշտո կրավատ նե իմեյուտ բրո։ Так, ժողովուրդը սյո գնացինք սաղովի կանաչ վրա իհարկե դիլա։ Սա ես իրա դեմն եմ։ Դե ջան, չգամ ես էլի դու կտտեսեք ինչի կանո։ Խփում եմ, խփում եմ, խփում եմ։ Էգա, մարտինը ժողովուրդըս կանաչ։ Օտի մեշ կբո։ Օտի մեշ կբո։ Եվ ջիղա։ Եվ պե օտի մեշ կբո։ Ապե դու լոժը։ Սա գա, դա օքնե։ Արի ես մտածեցի քոքով կսպանեի, քարիս թուրը։ Օտի, օ, սա օտի մեշ խփե գինձի։ Ապե ինքը բրանյաով կա օտի մեշ, ավիդումա։ Ահա, ես էլ, դղեկ, ատկի դեմնիա, բանով, պալկով եմ։ Իրկե,
տղեկ կարմերները բախվել են։ Օպերուժս պրոստը ոչ ասես խաղ, յացի հատ ինչ-որ ժողովրդս, կամ մենք կիբեր սպորտսմենի հետ ենք խաղում, կամ էսի ինչ-որ չոտը նիթոյա է սա պերի մոտ, կայն շիտեղ, ճիշտ ապեր… Տղեկ կարմերները բախվել են, չատոմբերների ռեսուրսները գցում են սովորական սունդուկի մեջ։ Ձմեր պապիկ, եթե դու ես լսում ես, դես թիմ կբերես կտում։ Ապե դու կարմիները չէ սուրդ է։ Արա բախես ատե դնում այդ Լարիսյան, սա կարիլը։ Ապե արի, Արիսյան, ալմաս։ Ինչ ալմաս։ Արի, արի վեկալ։ Հա, արի վեկալ ալմաս։ Բախվել են կարմիները։ Կամ ի՞նչ։ Բախվել են կարմիները։ Բա Ապե եկան, հինա գալիս են։ What? Ապե շուտ, ապե կա, ապե ապե կանաչը վարյա դալում ես։ Ապե հետ գնաց։ Ապե կանաչը վարյա դալում։ Լսեք, լսեք։ Ճամպեն կանի բազիցը։ Արա վելք եմ ընկեր, ասում եմ կանաչը մեզ վարյա դալու, չեք լսում։ Չեք հավատում։ Եկան։ Մեր բազումա կանաչը, բալավ չխապեց։ Արա դի Մարտինի Նիկնա կանաչ գույնի։ Դա ծոցելի ոսկի չկա։ Բայց քուրը մեր ուժեղացնա։ Էլի ոսկի չկա, արա ոչ։ Եկավ կանաչ, չէ ցենտրնամ։ Դա ոսկի ստեղ գծած վեցանի ինչ։ Ո՞տ էս խոսում, ես օրը տեղի չկա ոսկի։ Ինչ է։ Արա ես ստե կանացի չկա, հենց սկսեցի խոսալ նոր դու իշեցի ոսկի մասին։ Ենմի։ Ե, կրակազելին նայ։ Ժողովրդս մենակովս եթում են ոնց որ ասում է կանաչի բազա։ Չգիտեմ ինչ կստացվի դրանից։ Կարող են որնա ոչ մի բանը չի ստացվի։ Ասֆի, հիշե թով ես, դու մաստեր կլաս։ Ծակերնդը։ Այս չգիտեմ ինչա պետք անել ժողովուրդս, բայց շանսի կա ինչ-որ։ Ապես անեցի մանով շատ է բռեշոս մեր բազեն գալի։ Ահա, հապրես Ռեյմեն ջան։ Շո, հիմա մեր բազեն։ Կանաչ ուրա սպանեմ, կանաչ ուրա սպանեմ բռշոս։ Շո, սակ, հիմա ահոր արագ գալի։ Ես երջանիկ եմ։ Այս ամարտին։ Так, ես էստեն կանամ։ Շո, ու գնացինք։ Так, ժողովուրդս, կանաչին եթե վարի չտանք, ապե Շո, Մարտին։ Արա կանաչ։ Իրա ժելեզի մեջի մոտա։ Ես չի ֆայմ եք, ստացի, վսեմ պրիվետ, նյուդյա, ժողորդը սենց գժանած խաղի համար, ես գնես ինչ ուզեմ, որ դու պրոստը դնես քոլեկն ու բաժանորդագրվես ալիքին, որով հետև, նու կեզնես մի վարկյան այս կետի ինչքան կայֆա, նյուդյա, ոնց որ ուսման, հեն, ապե ինչ արի կանաչին? Անտեսանելի է, անտեսանելի է, անտեսանելի է, ուրա? Ապե գնացել է նա, նախտ գնացել է, արա խիթողի գզել է խմի Մեր բազենը հելավ են կրիշին խմած։ Ին կրիշին խմած։ Աչքիս են մեր բազենը այդում։ Գնաց, է մեր հաստատ մեր բազա հիմա։ Հա, երևի։ Հա, գարտիկ։ Չէ, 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 խփի, խփի։ Մերիկ, մերիկ։ Նո, նո, չէ։ Չէ, չո, չմերիկ։ Չո։ Տակ ուզում չեք վարի գնացել։ Տակ, այս թուրը քեզ։ Ապեր ես էստեղ եմ, արա ի՞նչ թուր։ Ապեր չես, չես կայնի, կայնի։ Գնացի հատիչը պրոստ ձյաձը։ Так, շո, ապել չի շանս կլի կերը։ Ապե կարողա ինչ որ դինամի պլան է շփրտելիքներից ունենա։ Ապե ընդ է փոսեր ընկա ես։ Են կոնգած փոս։ Մի հոգի կանաչ, սաղ մեջ թմի վարի տվես, պրոստը 15 անգամ էլ կրավատն է ջարդեց։ Ռեյմենը գնաց նրա վրա, Ռեյմենին ինքը չի, Ռեյմենը սпасի հետ է ցտոնը գամ էլի։ Բարի եթալ, եթալ։ Ապե ինչ շարիշ։ Անորմալ է։ Ռեմենի, Ռեմենը բախի չի խոսում, հա չի խոսում։ Так, ապես գուշե, չէ, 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 սխալ եք անում, սխալ եք անում։ Ես որ մերին կնա կանաչներին խփեք, կարմիններին խփեք։ Բայց բախ, բախ։ Դավայ, դավայ։ Այո, դսեց, յաց յաց չա, գնացինք։ Սեյվ եղավ, սեյվ եղավ, սեյվ եղավ։ Իդիոտներից հիմա։ Ի՞նչ կարելի անել։ Տաքս, Ռեյմեն հլար ես կամ։ Ռեյմեն, Ռեյմեն։ Ռեյմեն։ Ժորսս հանուն իմ թմի։ Եղավ, եղավ, չեղավ, չեղավ, արի, երկուսովս, արի։ Ապի կարմիրները հետ, արիստե, Ռեյմեն։ Աու։ Արա կայնել արա։ Եղ ժորսս Ռեյմենը ստեցի։ Նո։ Ռեյմեն։ Որպես Հուսով եմ, չգիտեմ, կլինի, չլինի, բայց ես քիշնեմ ժողովուրդս ու հուսով եմ, որ ամեն ինչ կստացվի։ Նյուդյա։ Տրի։ Քցի։ Քցի։ Քցի, խփիմ, խփիմ։ Նո, նո, չէ, չէ։ Նո։ Սիկ չիտեր, հաստատ չիտեր, օդի մեջ կկմներ գմես։ Դեմ, ո՞վ ես կարա ասես ապեր ջան, ինչ էր, ինչ չէ։ Բայց որ վերջի պայն ժողովուրդս Ռեյմենը օդը ցնդեց այդի աշխարհի ամենաբարդ բանն էր, որը։ Ինչ գնայ ո՞նց աշխարհը։ Կարանը, ապեր հոտեն։ Կլիկերը ինչ կսպի։ Մի միլիարդ հատ բլոկ արա մի վարկյանում։ Նո, Ռեյմենին է հեսա պրոստը կխփի կգցի։
Նյոյե։ Նո, այսպես տխուր վերջաբան ունեցավ մեր այսօրվա վիդեոն ժողովուրդս, բայց չենք տխրում, քանի որ մենք կրել ենք առաջի խաղը, թե ուրախացեք, գորացեք նո տիպը։ Ուրա։ Նո, առաջի խաղը կրեցինք, բայց վերջինը ժողովուրդս վարի գնացինք։ Բերե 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 բերե։ Մերսի քեզ։ Ամբլապշտ բաբլ։ Մեծ բան, մեծ բան ասել։ Չտուր խոսամ։ Մերսի քեզ վիդեոյի համար, դիտման համար։ Գազան վիդեոեր, երկար վիդեոեր, կանտպենք քո շուտով, հաջորդ մեր վիդեոներում պետվարս, պետվարս վախենալու էր, բայց լավ էր։